Այս շրջանը, այս գերեզմանի, հա այս դամբարանի ցանկապատն է։ Շատ հավանական է, որ նման իջևանատուն, որտեղ նաև պահում էին ձիերին, ունեցել ենք նաև մենք կարմիր բլուրում։ Հիմա մենք մտածում ենք, որ պեղումները մյուս տարի մեզ հնարավոր կլինի ամբողջացնել, գլխավոր նպատակը ճիշտ կոնսերվացումն է, և այնպես անել, որ ինքը հասանելի լինի նաև այցելուներին։